Հուսան, դիմում եմ լրավ տվամիջոցին մեր բողոքների համար։ Հեղաշրջումից հետո մենք հասկացանք, որ մեր պետության մեջ հայաց ոլորտներում լինելու մաքրություններ, որ մենք ունենալու ենք ստակ ապրելակերպ։ Հասկանալով այդ բոլորը, Արայուղի երկրորդ թաղամասում արդեն 30 տարի գազաֆիկացված չի։ Եվ դիմել ենք մարմիններին, որ մեր Արայուղի երկրորդ թաղամասը գազաֆիկացնեն, մեզ տեղեկացրեն, որ դա հնարավոր չի։ Եվ եկավ սրանից մի երկու ամիս առաջ հայտարարեցին, որ գազաֆիկացնելու ենք Արայուղի երկրորդ թաղամասը։ Եվ գազաֆիկացրեցին Արայուղի երկրորդ թաղամասը 80 մետր, ավել էսյան չեկան իրանք։ 300 մետրը արել եմ իմ մատերալով, իմ գործերով և նվիրել եմ Արայուղի երկրորդ թաղամասը։ Հիմա կարանք տենանք ինչ եմ արել ես համեցել։ Այստեղից տրուբել Գազպրոմը ընդհանրապես տեղեկություն չունի այս տրուբից։ Տրուբի մի մասը գնել եմ, մի մասը ունեցել եմ փողոցների ժամանակով իմ սեփականը։ Եվ այս ամբողջ աշխատանքը արել եմ ես երկրորդ թաղամասի համար։ Խնդրեմ ներկայացնեք այս տրուբը ու բարձրանաք սենց։ Այս բոլոր աշխատանքները արել եմ, ես տրուբեքը բերել եմ Արայուղի երկրորդ թաղամասի մի քանի երկու բնակիչ, որոնք որ ինձ օգնել են, որպեսզի իրանք էլ ունենան գազ։ Այս բոլորը լրիվ արել եմ, եթե հիմա բարձրանաք համապատասխան լրիվ ցույց տամ։ Եկելա Գազպրոմից գծագրող անձը, նայել ա մեր գործը, և իմ առաջ, եթե կարա դու իմ այլ գազի, ասել ա ես սենց գազաֆիկացում չեմ տեսելը։ Այսինքն գոհ են եղել։ Շատ գոհ, որովհետև հիմա էլ, եթե նայում ենք, ոչ մի պրոբլեմ չունենք, ոչ մի տեղ շեղումներ չեն կարել, լրիվ մաքուր։ Սմարկեն արել ենք տեղը տեղին, տվել ենք կոմպրեսացիայով 8 ատմոսֆերի մեջը, փչամաքրումն արել ենք, ատմոսֆերով ստուգել ենք, որ չունենք ոչ մի թույլ տեղ, որ կարա գազը թողի։ Դիմել ենք իրանցը, և Գազպրոմը մեզ տեղեկացրեց, որ մուծեք ձեր տան գումարները, որ կան գազաֆիկացնենք։ Մուծել ենք լրիվ գումարները, ինչ գումար, որ դրել են մեր առաջ։ Գալիս է Արագյուղի բնակիչ, երկու թաղամասից հիմա ինքն էլ է մասնակցել այս գործին։ Երեթենյան, այս գործն ենք տեղեկացնում։ Հավեցեք։ Այս աշխատանքը մենք որ արել ենք, հիմա նկարում են, որ պարզաբանեն ինչ կամ աշխատանք են կարել, որ Գազպրոմ այսօր չի թույլ տալու մենք միանանք այդ մեզ։ Հասկացանք։ Այս այսպես ցույց տվեք, եթե կարելի է։ Այսպես։ Հանդրեմ, դու կկասա այսը, որ իչ դու։ Չէ։ Սենց լրի վարված աշխատանքները, հանդրեմ նայեք, ունենք տան գազաֆիկացումները լրի, արված է լրի, մուծել ենք պետական օրեն գումարները, ինչ որ մեզ ասել են, բոլոր գումարները մուծել ենք։ Հիմա մեզ թույլ չեն տալի, մենք միանանք ովշի մագիստրային, եթե կարելի առաջանանք առաջ։ Ինչու համար թույլ չեն տալիս։ Տեղեկացնում են, որ պետք է մուծեք 400-500 դրամ, որպեսզի թույլտվություն տանք։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ես կամ աշխատանքը անենք, ես կամ տրուբեն դնենք, ես կամ գործողություն անենք, ինչի համար ենք մուծում 400,000-ը։ Թող Գազպրոմը մեր առաջ դնի օրինական թուղթը, որ օրենք գոյություն ունի, մենք ըստ օրենքի գնանք։ Այսինքն որևէ փաստաթուղթ, ըստ որի որ դուք պետք է վճարեք, ուղղակի ասում են, որ այդքան պետք է վճարեք։ Ասում են, պետք է մուծում կատարեք։ Ինչի համար մուծում կատարենք, եթե սվարկեք նարել։ Չեն ասում ինչի համար։ Ասում են փչամաքրում։ Այդ փչամաքրումը մենք արել ենք, ասում ենք մենք արել ենք, եկեք ապացուցենք, եկեք ցույց տանք, եկեք լրի նորից փչամաքրում անենք ձեր առաջ, լրիվ ապացուցենք, իրանք հիմնովին չեն ընդունում, 450-500,000-ն ու վերջ։ Բայց իրանք տեղյակ չէին, որ դուք դա արել եք։ Ըստ երևույթին իրանք տեղեկացնում են, որ մենք տեղյակ չենք եղել։ Մենք չենք հասկացել, որ պետք է տեղակ լինեն իրանք, մենք չենք իմացել, որ պետք է, բայց դե որ 30 տարի այս թաղը գազ չունի։
այդքան տեղեկացրել ենք, ոչ մի դրական պատասխան չենք ստացել։ Դե մենք էլ մտածեցինք հիմա կառաջանան կտենակ, եթե գալիս է միջև այդ անկյունը, դրանից այսան արդեն չեն հաշվում, որ թե բնակցում կա, մենք էլ մեր ուժերով արեցինք, էլ ունենք խանգարը։ Հիմա ո՞րն է ձեր խնդիրը, ձեր բողոքը։ Մեր խնդիրը, որ թույլ տան միանան գազաֆիկացման ընդեղ ու վերջ։ Այսինքն գազաֆիկացման միանալու համար ընդհանուր մագիստրալի դուք պետք է վճարեք 400,000-ից 500,000 դրամ։ Յուրաքանչյուր ընտանիք թե ընդհանուր։ Չէ, ընդհանուր։ Այստեղ յուրաքանչյուր ընտանիքը 3 ընտանիք ենք։ Չկա էլ մարդ, բոլորը սաղ թողի գնացել են։ Մենք ենք այս գործողություններն արել։ Դե հետագայում գկան իրանք գազ կուզեն թե չեն ուզի, դա մենք չենք իմանում։ Մենք անում ենք մեր համար։ Հիմա առաջանում։ Այս այսպես լրիվ հարված է, լրիվ։ Հերթիցեք, թե ստատեսությունից։ Անով եկեք այստեղից բան անենք, էլի շատ ցեղ։ Եթե գիտեք ինչ, որտեղ միացման տեղը իմ կարծիքով կարևոր է, որ դուք նշեք, որովհետև այնտեղ այսինքն որ գնում ենք, այնյանը միջև այնտեղ 300 մետր մենք կարճել ենք։ Այդ միացման տեղը այսօր Գազպրոմը մինակ մի աշխատանք պետք է անի, թույլ տամ ես, որ մեր գազը միանա տեղ, 80-ները սաղ կատարել ենք ու կան մեր շոշիկները դնեն։ Հիմա ես Գազպրոմի նույնիսկ ուզում եմ հարցնեմ, եթե ասենք եսի թույլ չի տալի մենք միանանք, մեր մուծածները պետականորեն կարում են հետ տան թե չէ։ Իսկ դուք իրենց հարցրել եք։ Ես ճիշտ ասած չեմ հարցրել դրա մասին, որովհետեւ մտածել եմ, որ ես գործը ընդառաջ կունենա ինչ որ մի, բայց հիմա առայժմ հենա անորոշ վիճակ ենք։ Մենք իրականում այդ 400-500,000-ի վիճակի չենք հասնելու, այս կամ աշխատանքներն արվի այս թաղին, ու մենք այս ամեն ինչն արել ենք մեր ուժերով, ոչ մեկ մեզ չի օգնել, ոչ մեկ։ Երեք ընտանիքներով։ Այո, երեք ընտանիքներով։ Ես կամ գործողություն արել ենք, այսօր մենք կանել ենք, փաստորեն մենք գազ չենք ունենալու, այն ոնց որ 30 տարի առաջ չունենք, հիմա էլ չենք ունենալու, ես կամից հետո։ Այսօր Գազպրոմը ոչ մի մետր ոչ տրուբայա տվե, ոչ մի աշխատանք ինքը մինա կա, շատ չունի։ Այսինքն ուզում եմ հասկանամ, Գազպրոմը ասում է դուք պետք է վճարեք 400,000, եվ ձեր այս կատարված աշխատանքն էլ մնա, ուղղակի իրանք թույլ տան, որ դուք միանաք գլխավոր մագիստրալին։ 400-500,000 մուծեք, պրոստ ընդեղ մի հատ սվարկի, մի տոշկա սվարկի գործ ունենք, միանան թույլ տան, որ բերեն մեր շոշիկները դնեն։ Մենք նորից կստացել ենք Գազպրոմից, խնդրեմ, նայեք։ Մենք նորից կստացել ենք ֆինանսնված Այս համակարգները լրիվ ստացել են, խնդրեմ։ Ընդամենը մնացել է, որպեսի միացնեն, միացնելու համար 400,000 գումար են ուզում։ Որպեսի գազաֆիկացնեն մեր թաղը, երկրորդ թաղամասը 400-500,000 գումար են ուզում։ Չունենք մենք տալու, խնդրեմ, ուսուցիչ մարդ, եթե ունի գումար թող մուծի, ես սովորական աշխատող մարդ չեմ կարա մուծեմ, երբ ժամանակ ես մեր այս հեղաշրջումից հետո օնակի տեխնիկան թալանը բոլորը տարել են, ես միլիցայությունում բողոք եմ ներկայացրել, ես նույնիսկ մի ամիս հետո թուղթ եմ ստացել, որ չի գտնվում, վերջ կարճել են գործը եւ պրծավ։ Այդքան տուժեր կրելով գալիս ենք, նորից նույն տուժին հրաստ են գալիս տեղ այս համակարգում, բայց մենք հեղաշրջում արեցինք, որ զգացինք առաջ են գնացել, չեմ անում առաջ գնացել ենք, թե չէ արդեն թող մեկնաբանեն մեկնաբանողները։ Այսինքն այսօր հիասթափված եք։ 100% հիասթափված ենք։ Գիշերուց երեք աշխատում ենք։ Ուսուցիչ մարդ հիմա գալիս է դպրոցից, հեսա սկսելու աշխատել։ Հա, այսօր աշխատում ենք, որպեսզի մենք առաջ գնանք, ավելի հետ ենք գնում։ Մի հատ գազն ի՞նչ է, սովորական չունենք։ Այս ձևի հարցերը, ու մենք այսօր կանել ենք, չեմ անում ինչի առաջ։ Փոփոխություն, ես ոստիկանությունից ստանում եմ թղթեր, որ արդեն մի ամսվա մեջ եկելա ժամանակ հասելա եւ կարճել են եւ մեր գողերին չեն գտնում, չեն կարող գտնել։ Սախապ մտածում եմ, թե ինչի եմ հասնելու վերջը, ես աշխատեմ, ստեղծեմ ու ինձանից տանեն, ու ես ոչ մի բան չեմ կարող ստանամ այսօր։ Շատ նեղված ենք, եթե մեր կառավարությունը, մեր երկիրը չկարգավորվի, մենք էլ մնացածի նման կհեռանանք հաստատ։ Ես էլ բոլոր թղթերն են, խնդրեմ, եկած ոստիկանությունից, եւ այսօր ոչ մի առաջընթաց չունեմ ես։ Կառավարությունը ասում է, որ գյուղացու կողքին են, գյուղացու հետ են, փաստորեն իրականում այդպես չի։ Ես այն ժամանակ կտենամ գյուղացու կողքին, երբ որ իմ կողքին տենամ։ Այսօր պատրաստ եմ, որ տենամ
իմ կողքին, որ ապացուցեն 300 մետր այս հսկայական գործն արել ենք, և չեղելը համարվում, ասպեն ստեստում ձեզ, չենք միացնում ու վերջում։